Պարոն Միրզոյան, ձեր ամբողջ խոսքում այսպես կարմիր թելի պես գնում էր, որ համաձայնեցված տեքստը էական ձեռքբերում է եւ կարևոր հանգրվան։ Ճիշտ երեք այդ պահին, երբ որ երկու կողմերը հրապարակեցին, ասենք համաձայնեցված տեքստի մասին, ճիշտ այդ պահին Եվրամիությունը ձայների ջախջախեց մեծամասնությամբ մի ուրեմն բանաձև ընդունեց գերիների եւ պատանդարված Բաքվում պատանդարված ուրեմն պատանդարվածների անմիջապես ազատ արձակման, ապօրինի կալանավորումների մասին եւ այդ տեքստում կարծեմ երկրորդ հոդվածում այսպիսի կարևոր հաստատում կար, ընդ որում Եվրամիության բանաձևերում դա 4-րդ անգամ էր էթնիկ զտում ուրեմն գնահատականը կար այն ինչ տեղեր էր ունեցել Արցախում Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտում էր, որին հաջորդել էին ուրեմն այս կալանավորումները։ Ես շարունակ լսում եմ հնարավոր տեքստի հնարավոր այսպես ինչ որ հնարավոր է որ դուք արտահայտում եք, երբեք ես չլսեցի որևէ խոսք բռնի տեղահանության մասին եւ արցախահայության վերադարձի մասին։ Արդյոք այս վարքագիծը չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության ձեռքով այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում, որը ցեղասպանություն էր, լեգիտիմացվում է ցեղասպանությունը։ Սա առաջին հարցը։ Երկրորդ հարցը վերաբերում է ուրեմն համաձայնագրին, ցանկացած կողմերի միջև համաձայնագիրը կառուցվում է կողմերի փոխադարձ վստահելիության, փոխադարձ հարգանքի, ուրեմն որոշակի կլիմայի պայմաններում։ Սակայն այս երկու օրը բնականաբար հետևելով ադրբեջանական եւ միջազգային մամուլը այսպիսի արտահայտություններ ենք լսում ադրբեջանական ամենաբարձր ուրեմն պաշտոնեության կողմից։ Նախ Ալիևը 3 առաջնորդը հայտարարեց, որ Հայաստանի նկատմամբ վստահության մակարդակը մոտ է 0-ի։ Երկրորդը, որը կարծեմ Հիկմետ Հաջիևն արեց, ճիշտ այս երկու օրերին, խաղաղության համար անհրաժեշտ է քննել նաեւ օկուպացված տարածքների վնասի չափը, իսկ մենք այն գնահատել ենք 60 միլիարդ։ Հիշեցնեմ, որ երբեք ուրեմն ադրբեջանական խոսույթում Լեռնային Ղարաբաղը օկուպացված գնահատականը չի եղել եւ այդ օկուպացված գնահատականը շրջանառվեց Պրահայի հայտնի հայտարարությունից հետո, երբ որ Հայաստանը ճանաչեց տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը։ Եվ մեկ եւս ուլտիմատում Ադրբեջանի կողմից հաջորդ փուլում ակնկալում ենք, որ Հայաստանը կփոխի սահմանադրությունը։ Սա խիստ ուլտիմատումի լեզու է, որը բացարձակապես չի բխում այն լավատեսությունից, այն էական ձեռքբերումներից եւ կարևոր հանգրվանից, ինչի մասին դուք այստեղ մեզ եք ներկայացնում եւ ներկայացում եք նաեւ հանրությանը։ Եվ ըստ էության ես ուզում եմ նաեւ մի բան ասել, որ ես հարում եմ ձեր անկեղծությունը եւ դուք շատ այսպես չգիտեմ անկեղծության պորտկում եք թե պարզապես անկեղծ եք, ասելով որ դուք հարկադրված եք գնալու այս զիջումներին կամ այս պատկերին, ընդ որում չխոսվեց նաեւ հասկանալի չի գերիների վերադարձի արտացոլում կան այդ համաձայնեցված կետերում եւ հայտնի չի եւ դուք եք ձեր խոսքում որը այսպես ակնարկ չարեցիք հայցերի միջազգային ատյաններում հայցերի յետ վերցնելու կամ չվերցնելու մասին։ Եվ սրանք կարևորագույն խնդիրներ են, որոնք ուժեղացնում են Հայաստանին։ Նախ եւ առաջ ինչ տեղի ունեցել Արցախում, որը հայ ժողովրդի այդ հատվածի համար բնորան էր 3000-ամյա հող եւ քաղաքագիտության եւ քաղաքական բառապաշարում եւ միջազգային իրավունքում բնիկ ինքահատուկ կարգավիճակ ունի, մենք մոռանում ենք, որ տեղի է ունեցել բռնազավթում, բռնի տեղահանում, ցեղասպանություն։ Եվ այս ամբողջ կոնտեքստը մենք մոռանում ենք, լեգիտիմացնում ենք ագրեսիան եւ ցեղասպանությունը եւ ըստ էության Հայաստանը, իդեմս ձեր իշխանությունների ուլտիմատումների շարունակ պահանջի ներքո գնում է զիջումների։ Դուք ասում եք, սա մեզ ճահճից հանելու, Հայաստանը ճահճից հանելու մի գործիք է։ Ես էլ ձեզ նույն անկեղծությամբ ասում եմ, պարոն Միրզոյան, միգուցե դուք կամ այն քաղաքական ուժը, որ դուք եք ներկայացնում, միգուցե դուք չեք կարողանում եւ գուցե կլինեին քաղաքական ուժեր, անհատներ, քաղաքական կամք եւ բավարար վճռականություն կունենային, որպեսզի իրականում բեկում մտցնեին այս իրավիճակում, որովհետեւ քաղաքագիտական ուղղակի պարզունակ աքսիոմատիկ ճշմարտություն է, պարտվածից կորզում են ամեն բան։ Եվ միգուցե հենց մեղքը ձեր քաղաքական ուժի վճռականության կամ հենց պարտված լինելու մեջ է, որ մենք այսօր հայտնվել ենք միակողմանի զիջողի ադրբեջանական ուլտիմատումները կատարողի դիրքերում։
Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ Տիկին Գալստյան իմ անկեղծությունը հարգելու համար։ Մենակ մի խնդրանք ունեմ, երբ որ ինձնից մեջբերում եք անում, խնդրում եմ, եւ սա իմ համար կամ իմ, չգիտեմ, ինչ եսասիրական նկրտումներից, պատկերացումներից ելնելով չեմ ասում, խնդրում եմ ամեն բառը ճշգրիտ մեջբերեք, որտեղ այդ բառերը հետևանքներ են ունենում։ Այդքան էլ ճիշտ։ Հիմա նայեք, այն որ դուք ասում եք էթնիկ զտում, այդ կարող ձեզնից առաջ մենք ենք ասել, դելա թվերով, ամսաթվերով նայեք։ Մենք վաղուց ֆիքսել ենք, որ բոլորս, այդ թվում եւ ագնա պաշտոնական հայտարարություններում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար ստեղծվել են այնպիսի պայմաններ, որ նրանց ֆիզիկական անվտանգ գոյությունը հնարավոր չի եղել եւ տեղի է ունեցել բռնի տեղահանություն էլ։ Ոնց ասենք, հիմա ամեն օր ինչքան շշուտական կնենք, այնքան ավելի հայրենասեր կդառնանք։ Ուզում եմ եւ ես հիմա ի պատասխան ձեր հարցի իմ կարծիքով կարեւոր մի քանի հայտարարություն կանեմ եւ գնահատական կտամ։ Ուզում եմ շատ ուղիղ ասել, որ ես այս պահին Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց բնորան, իրենց տներ վերադառնալու եւ անվտանգ ապրելու պայմաններ չեմ տեսնում։ Եվ անկեղծ ասած, չեմ տեսնում նաեւ Ադրբեջանի կողմից ջանքեր այդ պայմանները ապահովելու ուղղությամբ։ Դուք ասեցիք երբեք օկուպացված բառը Ղարաբաղի մասին չի օգտագործվել, Ղարաբաղի մասին օկուպացված բառը սկսել է օգտագործվել Պրահայի հոկտեմբերի 6-ի հայտարարությունից հետո։ Հիմա ես պիտի շնորհակալություն տամ ձեզ, հայտնեմ ձեզ ինձ հնարավորությունը տալու համար, ուրեմն մոռացել եք, որ Ադրբեջանը 30 տարի ասում է բոլոր հնարավոր հարթակներով, որ իրենց տարածքների 20%-ը օկուպացված է։ Մոռացել եք, որ օկուպացված բառը տեղ է գտել նաև բանակցային փաստաթղթերում այն շրջանում, երբ որ ձեր սիրած առաջնորդները կամ ձեր քաղաքական ուժը մասնակցություն ա եղել է իշխանության ղեկին։ Մոռացել եք, որ այդ շրջանի ձեր արտգործնախարար Վարդան Օսկանյանը ստիպված էր հայ հանրությանը բացատրել, որ օկուպայտը զուգարանի վրա է գրած ինքնաթիռներում նշանակում է զբաղեցրած, այդքանը չի նշանակում օկուպացված։ Նենց որ առաջարկում եմ կրկին ու կրկին առանց հոգնելու մեզ հետևող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին թյուրիմացության մեջ չգցել եւ ներկայացնել ամբողջ եւ իրական ճշմարտությունը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից հնչեցվող հավելյալ պահանջներին, սահմանադրություն եւ այլն։ Ձեր գործընկերներն էլ ձեզնից առաջ այդ հարցին անդրադարձան։ Ես էլ նշեցի, որ մենք էլ ենք այդ ամեն ինչը տեսնում, մենք էլ ենք այդ ամեն ինչը լսում, մենք էլ համաձայն չենք այդ պահանջների հետ, մենք էլ հակընդդեմ կամ զուգահեռ խնդիրներն ենք տեսնում իրենց մոտ, սկսած հռետորաբանությունից, վերջացրած սահմանադրությունով, իրենց սահմանադրությունով։ Բայց կրկին հարցը եւ ինչ անում Հայաստանը այդ տեսնելով։ Ասում է, դե որ դուք էս ասեցիք, մենք էլ էս կասենք, նրանք էլ էս կասեն, նրանք էլ են կասեն, վերջ վերցրինք, վերցեցին, գնացինք, ու էլի թող, չգիտեմ, մի 5000 երիտասարդ ծողվի, հետո կտենանք ինչ։ Անկեղծ որ ասեմ, Տիկին Գալստյան, ես հիմա ուզում եմ կիսվել ձեր տեսած հետոյի իմ ընկալմամբ։ Դուք կարող եք համաձայնվել կամ չհամաձայնվել, բայց որպես իմ ընկալման, ձեր տեսլականի իմ ընկալման, ես որպես ապացույց կարող եմ հիշատակել ձեր թղթերից մեկը։ Օրինակ, ես կարծում եմ, որ ձեր տեսլականը այդ հետոյեն է, որ մենք կսրենք, մենք կկռվենք, հետո մենք չենք ունենա անկախ Հայաստանի Հանրապետություն։ Գուցե շատերին թվա սա չափազանցություն եւ չափազանց վատ մեղադրանք քաղաքական ուժին, որտեղ քաղաքական ուժի անձնապես ձեր մասին չեմ խոսում, չեմ թիրախում, բայց ես ուզում եմ հիշեցնել
հայ հեղափոխական դաշնակցության շրջաբերականը։ Հիմա թիվն ու ամսաթիվը չեմ հիշի, համաձայն որի դուք 004 Մինչև այդ 3 հատ է եղել։ Հետաքրքիր է, խնդրում եմ 001, 002, 003-ներ բացահայտեք, արդեն մեծ կասկածներ ունեին։ Բայ Աստված չանի այդտենց լինի։ Լսեք։ Այդ է ձեր տեսլականը։ Չլինի Հայաստանի Հանրապետություն, լինի գուբերնիա։ Այս անգամ այդ մետրոպոլիան ինչ կորոշի կտրել Հայաստանից։ Տիկին Վարդանյան, մի բան ասեք։ Տիկին Վարդանյան, Տիկին Ջուլայ, Բայց ես, քանի որ Տիկին Վարդանյանն այսպիսի աժոտաժ առաջացրեց եւ իրեն իրավունք վերապահեց ինձ ընդհատել, Տիկին Վարդանյան, ես ուզում եմ հանրային ասել, ձեզ չեմ մեղադրում, անձամբ ձեզ, ոչ մի բանի մեջ չեմ մեղադրում, որովհետեւ դուք անկեղծորեն հավատում եք, որ դուք ճիշտ եք։ Ճիշտ է, դա սխալ է, բայց ինձ թվում է դուք մտածում եք, որ դուք ճիշտ եք եւ դուք ձեր պորտկումները անկեղծ են։ Ցավոք սրտի ձեր այլ գործընկերների նկատմամբ չեմ կարող նույնը ասեմ։ Իրանք գիտեն, որ ճիշտը ես եմ, բայց իրանք ասում են այդ նույն նարատիվները այլ նկատառումներով։ Նենց որ դուք մտածելու բան չունեք այդ առումով։ Հիմա անցնենք առաջ։ Ես նորից եմ կրկնում եւ զարմանալի չի, որ այդ սրա վրա է աժոտաժը առաջացավ։ Ձեր տեսլականը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետություն անկախ ինքնիշխան պիտի գոյություն չունենա։ Պիտի լինի գուբերնիա, ինչը մի անգամ արդեն արել եք 100 տարի առաջ, նորից ուզում եք նույնը անեք, դուք որոշները ազնիվ մղումներով, բայց ես խորը կասկածներ ունեմ, թե այդ քաղաքական ուժը կամ որոշ քաղաքական ուժեր իրենց ծրագրեր ներկայացնելիս, իրենց առօրյագործունեությամբ մեջ զբաղվում են եւ ելնում են Հայաստանի Հանրապետության շահերից, մտահոգ են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության համար։ Կառաջարկեի գլուխը բարձին դնելուց առաջ մի քիչ մտածել այս մասին, բայց ես այստեղ ինձ հատուկ լավատեսությունը չեմ կարող հայտնել, ցավոք, դա անհույս գործ է։ Հայցերի մասին, Տիկին Գալստյան, այո, եւ սա հանրահայտ է, որ համաձայնագիրը ենթադրում է, համաձայնեցված տեքստում կա կարգավորում են մասին, որ կողմերը պարտավորվում են եւ պատրաստակամություն են հայտնում հետ քաշել միջազգային իրավական ատյաններում միմյանց նկատմամբ հայցերը, գանգատները, վեճերը եւ պարտավորվում են ապագայում չներկայացնել հայցեր, որոնք կվերաբերեն խնդիրների, որոնք գոյություն են ունեցել կողմերի մինչև ստորագրման պահը։ Այս համատեքստում, Տիկին Գալստյան, ես այլևս ավելորդ եմ համարում պատասխանել 60 միլիարդի կամ այլ հարցերի մասին ձեր մտահոգություններին։ Ինչ վերաբերում է սա ասեցի, արտակին։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ըստ էության մի քաղաքական ուժի ներկայացուցիչ եւ խայտառակ դիվանագիտական պարտություններ արձանագրած արտաքին գործերի նախարարը անկախություն մերժելու մեջ մերժում է կամ դրժում է տեսնել մի քաղաքական ուժի, որը անկախություն է կերտել եւ մի քաղաքական ուժի ներկայացուցիչ, որի 7-ամյա կենսագրությունը հետագիծը աղետներով, հայրենազրկումով, ցեղասպանությամբ, բռնի տեղահանություններով 5000 մեր որդիների արյամբ շաղաղված, հանկարծ դուք ձեզ ցույլ եք տալիս բարոյականության բոլոր կարմիր գծերը հատել եւ մեղադրել դաշնակցությանը։ Եվ ես զարմանում եմ, որ ամգրոց նախարարը նաև սիվիկի պատվարներից է օգտվում, հերթական ինչ-որ սիվիկի պատվարներ, որտեղ ծնվել են դաշնակցության կեղծ շրջաբերականները։ Անհարմար է։ Եթե դուք այդ պատրաստվածությամբ եք մտնում դիվանագիտական բանակցությունների մեջ, ուղղակի կարելի է կարեկցել Հայաստանին։ Եվ որևէ մեկը ձեզ թույլ չի տվել դաշնակցությանը մեղադրել եւ հանրային տարածքներում տարածել, թե իբրև թե դաշնակցությանը դեմ է անկախությանը կամ պետականությանը։ Ուղղակի անհարմար է։ Մի հատ նայեք ինչ հետագիծ եք թողել։
տվել։ Մի հատ նայեք, որ ձեր պետականության օրոք 18 թվականի ձեր որդեգրած 0 կետից հետո արյուն, հեղեղ, կորցված երկիր, Արցախի հանրապետություն, կայացած պետություն, ցեղասպանություն, գերիներ, նայում ես գերիների դատավարությանը մեռնել եք գալիս է, որ դու այդ ժողովրդին ես պատկանում։ Ու հիմա բաց ճակատով եկել եք այս կամերաների առաջ փորձում եք դաշնակցությանը մեղադրել, ուղղակի անհարմար է։ Ես հասկանում եմ, որ բարոյականությունը եւ քաղաքականությունը իրարից այդքան հեռու են, բայց չի կարելի հանրահռչակել այդ մտքերը, անհարմար է։ Քիչ առաջ ես ձեզ փորձում էի ձեր մեջ ինչ-որ անկեղծության նշույլներ տեսնել, ուղղակի չի կարելի։ Եվ դուք առաջինը դուք եւ ձեր քաղաքական ուժը քննելուց առաջ մի հատ մտածեք, ինչ հետագիծ եք թողնում եւ պատմությունը ինչ է դաջելու ձեր ճակատին։ Հարգելի Տիկին Գալստյան, իմ անկեղծությունը բաց է եւ անթաքույց, հիմա տեսնում եք, չեք տեսնում, ձեր պրոբլեմն է։ Ես օգտվում եմ միայն մի պատվալից։ Բոլորն են տեսնում ձեր անկեղծությունը, ձեր ձեռագիրը, ձեր հետագիծը։ Տիկին Գալստյան, դուք պատվալներով եք հետաքրքրված, ուզում եմ ասեմ, նույն անկեղծությամբ, որ ես անձամբ օգտվում եմ միայն մի պատվալից, դա ԱԳՆ-ի շենքի պատվալ գծիկ գարաժն է, ուրիշ պատվալներից ես չեմ օգտվում։ Ձեր պատվալներից է դուրս եկե։ Մյուսը դաշնակցություն եւ անկախություն հարաբերությունների մասին։ Փառք Աստծո, ինֆորմացիան բաց է, նայեք դաշնակցության դիրքավորումը, անկախության շարժմանը 1988-89 թվականներին հանրային հրապարակային իրաց դիրքորոշում ինձ մի լսեք, կարդացեք դաշնակցության հայտարարությունները։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Դա ընդհանրապես անկախությունը ողջունող տպավորություն չի թողի ձեզ վրա կազմում։ Մյուսը, եթե այդքան խոսակցությունը ժամանակային առումով ընդլայնում ենք եւ օրինակ գնում ենք առաջին հանրապետություն, կրկին ինձ մի լսեք, կարդացեք, այս արդեն ի պաշտպանություն դաշնակցության եմ ասում, կարդացեք Սիմոն Վրացյանը չեք սիրում, մի կարդացեք Սիմոն Վրացյան, կարդացեք մյուսներին, Քաջազնունի կարդացեք, կարդացեք 1919-ի երկրորդ կեսից սկսած դաշնակցության առաջնորդների դիրքորոշումները։ 6 ամիս դրանից մնաց։ Հիմա լսեք, պարոն Խաչատրյան, 6 ամիս հետո ինչ եղավ, լավ մի տարի հետո ներողություն, բանը ախր խառնեցիք է, ես ինչ էի ասում, կարդացեք դաշնակցության առաջնորդներին և ախր հրապարակային էլ է, վստահ իրակ կարդացել են, ոնց կարող չեն կարդացել։ Ձեր ղեկավարները Տիկին Գալստյան, հասկացանք, էլի ձեր ժամանակ էլ մի ավելի ուրիշ ցեղասպանված ժողովուրդ է եղել, թվերն էլ համեմատելու չեն։ Երբ որ ազգի առաջնորդությունն այս կամ այն չափով եղել է դաշնակցությանը, հիմա բան չի էլի սկսենք, բաներ կան, որ այսինքն եթե մի արհավիրք պատահում է, ասենք հիմա Աստված մի արածի 80 կամ լավ 88 թվին եղել է երկրաշարժ, դա պիտի վերագրենք այն մարդուն, որ եղել է բանը, եթե ուզում եք, շատ լավ, Աստված իմ, եթե ուզում եք մտնենք այդտեղ, նոր եւ վերադառնանք բուն թեմային։ Այո, ես համոզված եմ, այն արհավիրքը, որը տեղի է ունեցել, դրա սերմերը ցանվել են ամենասկզբում, դա բետոնվել է, ցեմենտվել է այն քաղաքականության շնորհիվ, որը վարվել է ձեր օրոք կամ ձերոնց օրոք, եւ ես նորից վերադառնում խոսակցության ընկետին։ Այս այն հարցն է, որ պիտի վաղուց լուծված լիներ ձերոնց կողմից, ձերոնց հաջորդների, որը չգիտեմ ձերոնք են թե չէ կողմից, ձերոնցից առաջների կողմից, ներոնց կողմից, վաղուց պիտի լուծված լիներ, չի լուծվել, եղել այն ինչ որ եղել է։ Մենք առաջարկում ենք, տեսնում ենք, համոզված ենք, որ այս է ճանապարհը, այս է լուծումը։